Ժողով ջան, ողջունում եմ բոլորին իմ ալիքում։ Այսօր կներկայացնեմ նոր կայք, շատերն են սպասել նոր կայքի եւ ձեզ եմ ներկայացնում նոր կայք Steps 7 անունով։ Այստեղ մենք առնում ենք այս բոթասները, չգիտեմ ոնց էլ ասեմ, եւ իրանք բերում են մեզ գումար, սկսած 2%-ից մինչեւ 7% օրեկան։ Նաև ասեմ, որ ունեն առավելություններ, առանձնահատկություններ, որ ամեն օր, երբ որ դուք գնում եք այդ բոթասները, ամեն օր ձեր դախոդը ավելանում է եւս 0.1%-ով, եւ այստեղ գրած է մաքսիմ ինչքան կարող դուք ունենաք։ Հիմա մտնենք լիշնի կաբինետ, ես նախնական շրջանում կփորձեմ վաստակել գումար առանց ինչ որ ներդրումներ կատարելու, քանի որ կայքը մեզ դրամադրում է $30 նվեր, պլյուս ամեն թիմ ակցի համար, ում դուք կհրավիրեք ձեր ընկերներին, առաջի 7 հոգու համար վճարում է եւս $30, ամեն մեկի համար առանձին, ոնց ես հասկացա, $30 է վճարում։ Այստեղ մտնում եք պատրոբնե եւ այստեղ ներքևի հատվածում գրած է Vimoche Prakachat Spoy Simple Sneakers, նո ռեֆերալներ եք հրավիրում առաջի 7 հոգու համար ձեր, հա, այսինքն ամեն մեկի համար $30-ով ավելանում է ձեր դեպոզիտը, բոնուսային դեպոզիտը մեզ բերում է 0.01% գումար օրեկան, այսինքն 30 անգամ 7 210 + 30 մենք ունենք 240, 240-ից մենք կստանանք օրեկան 0.001%, դա $24 է օրեկան, կարակ այդքան վաստակեք պասիվ կերպով առանց ինչ-որ թե ներդրումներ կատարելու եւ այլն։ Կաշելքի բաժնում կարող եք այստեղ գրանցել ձեր դրամապանակները, որոնցով դուք աշխատելու եք, կա Kiwi, Bitcoin, Perfect Money, Payeer, Visa, Mastercard, Maestro, չգիտեմ մեր հայկականը կա թե չէ, ռուսականը հաստատ աշխատում է, եւ ներդրումի պահ սխում եք Paypal-ի, ընտրում եք տարբերակը, գրում եք թիվը եւ կատարում եք այդ ամեն ինչը։ Եթե ես շուտով կկատարեմ ինչ-որ թվի ներդրում, ուղղակի սենց հիմա փորձնական սենց ուզում եի մի հատ ձեզ ներկայացնել կայքը, եւ այս քանի օրը նաեւ կնկարեմ երկրորդ տեսանյութը կապված կայքի հետ, կանխիկացման հետ, թե ներդրումի հետ։ Նաեւ ասեմ, որ ստեղ մենք ստանում ենք բոնուս + 5% Telegram-ին միանալու դեպքում, եկեք ստանանք հենց հիմա։ Սխում եք զա պատվիսկ ու ձեզ ուղարկում է իրանց էս Telegram-ի վրա, բացում եք, պատписаться եք սխնում եւ հետ եք վերադառնում, ապնավից եք տալի, հիմա տեսնենք ինչքան կլինի իմ մոտ։ Դա հիմա 35 դարձա, ոնց տեսնում եք, ամեն ինչ նորմալ է, աշխատում է, online պատժիչը էլ կա, եթե հարցեր կլինեն կարակ դիմեք իրանց։ Այստեղ օպերացիա բաժնում կարող եք տեսնել ինչ ենք մենք ստացել, $30 ես ստացել եմ ռեգիստրացիայից հետո եւ $5 Telegram-ի այդ բոնուսից։ Ասեմ, որ այդ բոնուսները դուք չեք կարող կանխիկացնել, ուղղակի տոկոսները կարաք հետո կանխիկացնեք, սկսած $1-ից կայքը վճարում ա, ոնց որ թե $1-ից, եթե չեմ սխալվում, եթե սխալվում եմ, ա, չէ, ճիշտ եմ, $1-ից կարաք կանխիկացնեք, այստեղ դուք սաբրած եք տալու պրիբիլ եւ այդ գումարը նստում է հենց ես ձեր բալանսի վրա, որից էլ արդեն կարաք կանխիկացնեք ձեր գումարները։ $1-ից սկսած կարող եք ներդրումներ կատարել եւ ձեր ներդրած գումարները ավելանում են ամեն օր տենց 0.1%-ով։ Առաջարկում եմ էլի կատարեք ներդրումներ, մի մոռացեք ռիսկերի մասին, ցանկացած այդ ժամանակ կայքը կարափակվի, բայց ասեմ, որ կայքը բացվել է երեք, մենք առաջի մարդկանցից ենք, ովքեր ստեղ աշխատում են, եւ տեսնենք ոնց կընթանա ընդհանուր աշխատանքը այս կայքում։ Երիտե վերջ հարցերի դեպքում կարաք դիմեք ինձ, բոլոր լինքերը կթողնեմ նկարագրությունների բաժնում, անպայման գրանցվեք, գրանցվելու հետ եթե խնդիրներ լինեն, ելի կարաք դիմեք ինձ, միացեք մեր Telegram-յան ալիքին եւ Telegram-յան chat-ին իհարկե, եթե հարցեր կլինեն, իհարկե կարող եք chat-ում էլ դիմեք եւ շարունակենք մեր գործունեությունը այս կայքում։ Բաժանորդը գրեք մեր YouTube-յան ալիքին եւ սպասեք նոր տեսանյութերի, հաջողություն եմ ապտում բոլորիդ։